Անկեղծ ասած, մինչև հիմա չգիտեմ ինչու են այս հրաշալի մարդուն կնքել ձախ անունով, երևի ձախ դիրքով է գիթառ բռնել։ Իրոք, չգիտեմ, հավանաբար այդ մասին ինքը կամ նրա ընկերները կասեն։ Առհասարակ ձախը որևէ կանոնական երևույթի ճիշտ հակառակն է, օրինակ ասում ենք, չէ՞, ձախ գնաց ձախորդ օրեր, ձախողվել եւ այլն եւ այլն։ Բայց իհարկե մեր ձախն ուրիշ է։ Նա ձախ Հարութն է, Հարութ Պամբուկյանը, որը արդեն ավելի ճիշտ ընդամենը 65 տարեկան է եւ այն ինչ նա արել է, միշտ էլ աչի եղել եւ լավը։ Նա այսօր մեզ հետ է։ Երկելու է, մեզ բոլորիս տեղափոխելու է հին Երևան։ Եվ այսպես եկեք ջերմորեն ողջունենք Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, հին ու բարի օրերի հարազատ ձայն, մեր լավ բարեկամ Հարութ Պամբուկյանին, մաղթենք նրան ստեղծագործական նոր ձեռքբերումներ եւ ամենայն բարիք։ Բարի գալուստ, սիրելի Հարութ, մենք ձեզ միշտ սպասում ենք եւ շատ ուրախ ենք, որ ձեր ծննդյան 65-ամյակի արդիվ մեզ հետ եք հայրենիքում։ Ձեր երգացանկի երգերը այսօր էլ զանազան արդյունքներով հնչում են ամենատարբեր բեմահարթակներից։ Դուք ձեր ձայնի ուրույն տեմբրով, կերպարով միացնում եք հայրենիքն ու սփյուռքը, մեր միասնական երազանքները ու կարոտը դարձնում մի գեղեցիկ ամբողջություն։ Եվ շատ հաճելի է, որ մեր երկրի անկախության օրվա արդիվ եք արժանացել վաստակավոր արտիստի բարձր կոչմանը։ Հարութ Պամբուկյանը լավ երգեր էր ընտրում, երգեր, որտեղ կային հույզեր, որտեղ կար մարդը իր սովորական ու անսովոր կրքերով, երազանքներով ու նաև թախիցով։ Հայ մեծ բանաստեղծուհի Սիլվա Կապուտիկյանի ստեղծագործությունները հայլսարանին հայտնի էին դառնում նաև Հարութի կատարած երգերով։ Իր արտիստական տաղանդով այս մարդը կարողացել է արտահայտել բանաստեղծուհու ներաշխարի գեղեցիկ շերտերը։ Այս երգի հաջողության գաղտնիքը նաև այն է, որ երաժշտության հեղինակը Սասուն Պասկևիչյանն է։ Կարոտի պահին, լսենք արդին։ Yeah.
Երրորդ ալիք հեռուստացրագրի ռեժիսոր, մեկնաբան Արտավազդ Եղոյան. 60 թվականների վերջին, 70-ի սկզբներին մեր խումբը կազմավորվեց, սակայն մինչ այդ շվեդսկի սաստավ էինք ասում, 8 հոգով նվագում էինք Արեշի հին կինոյում, այս ժամանակ դեռ Հարութը մեր հետ չէր, հենց Հարութը եկավ, խմբի կեսը ծվրվեց գնաց, թե երաշտական սալի դառնաց, թե ինչ էր կապ չունի, հիշում ես, եւ մենք նորից կազմեցինք Երևանի խումբը. Այդ ժամանակ hard rock-ը տիրել էր Հայաստանին, ընդհանրապես սովետական միության բոլոր երկրներում, բոլորս կապկում էինք Deep Purple, Uriah Heep եւ այլ։ Անձամբ ես իմ երկացանկի մեծ մասը Deep Purple, Uriah Heep այդ գործերն էին։ Այո։ Ֆուլնել բոլոր երկերն էլ ես կատարում էի եւ ուրախ էի, որ Գիլանի պես ֆալցետով պահում էի։ Բայց երբ Հարութը հայտնվեց, կարծես ազգային զարթոնքը սկսեց մեր անսամբլի մեջ, մեր խմբի մեջ։ Նրա կատարած զգուշանական երգերը մեզ յետդարձի բերեցին ազգայինին։ Հասկանում եք, սա ուրիշ բան էր։ Նրա կատարած յուրաքանչյուր զգուշանական երգ, որ մինչև այդ մենք ծանոթ չէինք, մեզ համար դառնում էր մի գանձ, մի մարգարիտ եւ մտնում մեր երգացանկի մեջ։ Մի ամբողջ բաժին Հարութը հայերեն էր երգում, երկրորդում բեք վոկալ էր անում ինձ կամ մյուս երգիչներին, մեր Լուսաուկի Ռոզաննային, որը հետո իր կինը դարձավ։ Մի խոսքով ուզում եմ ասել, նրա գալը բերեց իր հետ շատ ու շատ հաճելի բաներ, ամենակարևորը ազգային մշակույթի զարթոնքը հենց այդ տարիներին, երբ մենք խելակորույս կապկում էինք բոլորին։ Անսիրայ գետակ, հեղինակ Արմեն Մանդակունյան, իրավակ ընկերոջը ողջունում է Ռազմիկամյանը։ Մտածում եմ ապիր նստած ալուշ միարիշ, աչքերս թաց, հոգիս պապակ, կյանքս դատարկ, ջանս առանց կեր։ Շուրջս սախունք, ախ շուրջս վարդեր, թապարում եմ ես անդարվեր, ինչպես կարող եմ ես ապրել ջանս առանց քեզ, անցիր այ գետա քո ճամփորդ, էլ ինչ ես կանգնել ինձ նման, Ելակ,
ելինչես կանգնել ինձ նման մոնով Անցիր, անցիր Կան երկեր, որոնք մեր ականջին նստում են միայն եւ միայն մեկ երգչի կատարմամբ։ Վահան Տերյանի բանաստեղծության հիման վրա ստեղծված այս երգը միշտ կապվում է Հարութի հետ։ Բայց այսօր երգը հնչելու է մի այլ մեկնաբանությամբ, այլ գույներով ու զգացումներով։ Եվ վստահ եմ, որ դա գեղեցիկ նվեր կլինի մեր հոբելյարի համար։ Դիմավորենք Քրիստինե Պեպելյանին եւ լսենք Տարիներ, տարիներ երգը։ Երբեք սիրտս չի մոռանա
Երաժիշտ Խաչիկ Սահակյան։ Երկը իրականում Արամ Ասատրյանի ռեպերտուարի երկերից է եւ գրել է երկը երաժշտությունը նկատի ունեմ։ Իմ լավ ընկերը Լևոն Աբրամյանը, որ հիմա ապրում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ ունի շատ հրաշալի ստեղծագործություններ։ Ուղղակի 90 թվականին, երբ որ մենք առաջ անգամ Ամերիկա գնացինք եւ հանդիպեցինք Հարութի հետ, մինչեւ այդ ենք իհարկե ծանոթ, Հարութը շատ հետաքրքիր իդեա տվեց։ Այսինքն ուզում եմ ասեմ, համահեղինակն է այս երգի, ինչ առումը, որտեղ երգը կատարվել էր 6-8 տարբերակով։ Հարութը հասկացավ, որ այս երգի իրական ձևը ռոմանսն է, եւ այդ իմաստով շատ մեծ բացահայտում արեց երգի մեջ Վահան Տերյանի հրաշալի բառերով, որի համար շնորհակալություն իրեն, բայց ամեն դեպքում ուզում եմ, որ ժողովուրդը իմանա, որ սա Արամ Ասատրյանի շատ լավ ընկերոջ, մեծ երաժիշտ եւ երգիչ, նաև Հարութի ընկերոջ ռեպերտուարից է։ Հարութի հետ կապված կուզեմ ընդամենը մի փոքր համատություն անեմ։ Այն ժամանակները, երբ որ Հարութը սկսեց արդեն ստեղծագործել եւ երգեր, որոնք որ արդեն հասան մեզ, ես ցանկ ասեմ, ինքը փողոցի, քաղաքի, քաղաքային ֆոլկլոր տենց հասկացություն կա, չէ՞, բոլորի, այսինքն այն ջիգարով երաժշտությունը ինքը հանեց CD-ների մեջ, հանեց կասետների մեջ, հանեց մեծ բեմեր, եւ հակառակը մեծ բեմը հասանելի դարձրեց ժողովրդին։ Իմ կարծիքով Հարութի ամենա մեծ արժանիքներից մեկը էր, որ ինքը ստեղծեց այդ կապը, որ միջև է չկար, կար պաշտոնական երաժշտություն եւ կար փողոցի երաժշտություն։ Ես միշտ ասել եմ, այ ինքը կարողացավ ստիպել, որ փողոցի երաժշտությունը դառնա այն աստիճան, ուրեմն գրավիչ, ինքը սարքեց եւ երգեց, որ ինքը դարձավ մեծ բեմերի երաժշտություն, որի համար նորից քեզ շնորհակալ եմ, Արու ջան։ System of a Down հանրահայտ ռոք խմբի վոկալիստ Սերժ Թանկյանին, երբ հարցնում են, թե որ խմբերից եւ երգիչներից է ազդվել, նա միշտ պատասխանում է. Rolling Stones, Beatles, Ray Charles, Louis Armstrong, եւ տալիս է մի մարդու անուն, որը 70-ականների Երևանյան հին ու բարի օրերի սիմվոլներից մեկն էր։ Խոսքը իհարկե Հարութ Փամբուկչյանի մասին է։ Ով գիտե, երգում է Արսեն Սաֆարյան։ Կապույտի կոչեր ծովի պես այս մաքուր, ինչքան եմ կարոտե ես նրանց, ծափում է ծովը կապույտ, ծավում էին աչերեքո, լալիս էր իմ հոգին դառնացած, ծավում էր ծովը կապույտ, ծավում էին աչերեքո, լալիս էր իմ հոգին դառնացած, ով գիտե, ուր պիտի գնաս դու այս աշխարհում, ով գիտե, ուր պիտի գնամ ես, ինչ որ ես ուրեի քեզ տվի այս կյանքում, իսկ կարոտից այդ ոչինչ չմնաց, որ վախթ է ուշ
գնաս վարով, պիտասենք, որ գնանք մեր ճամփով բաժանված։ Ներ ինձ խենթիս անհոգ, ես ինքս եմ ինձ արդեն դատել, ապրելով լոգ քեզանով, քեզ հաճախ չեմ նկատել։ Ներ ինձ խենթիս անհոգ, ես ինքս եմ ինձ արդեն դատել, ապրելով լոգ քեզանով, քեզ հաճախ չեմ նկատել։ Հիմա երբ չկաս արդեն, և ինչով էլ ինձ կախարդեն, մորմոքում եմ անվերջ քո կարոտից, արիքրիքն էլ չգիտե, շատ կմնա այս ափում, իսկ ծովին կարոտից զատ ոչինչ չի մնա։ Տարեկան եմ 16, սպասվա, թե երբ պտինք 20 դարնա։ Իսկ 20-ից բարձրներն էր մտածնեին, արա ինչ կայֆ էր արա, երբ որ 20 տարեկան էինք։ Մեր չենք լինի 20 տարեկան, մեր յանքու երջանկություն, որ խշում էր առանց առի անհատնում գած սիրո բարիք, որով լցված էր իմ հոգի, ու ես հիշում եմ իմ մանկության անհատնում գանձը, բարության առաջին սեց, որ երբեք չի կրկնվի, կարապի երկ, որ երկվում է մի անգամ, վերջին անգամ։ Մենք չեն լինի Սանտարեկան։ Հարութ Փամբուկյանը 65 տարեկան է։ Արդեն 65 տարեկան է մի մարդ, որը ժամանակին հավերժ ջահելության խորհրդանիշն էր Երևանում։ Ճիշտ ասած, հիմա էլ նույն Հարութն է։ Բարի, շողարցակող կայտառ աչքերով, բայց ասենք նաև արդեն մի քիչ ավելի թախծոտ աչքերով։ Սիրելի կնոջ Ռուզանի կորուստը ծանր հարված էր նրա համար։ Իբնե երաժշտական տղա էր Հարութը, գիտար, սաս, բուզուկի, դհոլ, դաշնամուր, ինչ ասես, ահա նրա մանկությունը։
Այնուհետև Նոր Արեշի աղմկոտ փողոցներում տղայական ազնիվ բախումներ, սիրահարություններ ու հուսախապություններ, երաժշտություն, պատանեկան խենթություններ, մի խոսքով իսկական երևանյան ջահելություն։ 1975-ին Հարութի կյանքը մի նոր շրջադարձ ապրեց։ Կարճ ժամանակով մեկնեց Լիբանան, այնուհետև Միացյալ Նահանգներ, որտեղ երկու ամսից թողարկեց առաջին ալբոմը՝ «Ուր է իր Աստված»։ Սկզբնական շրջանում երգում էր Լոս Անջելեսի հայկական ակումբներում, իր սրտառուջ երգերով հայրենակիցներին նվիրելով հայրենիքի մասին հուշերի հուզիչ ակնթարթներ։ Տարագիր հայերի զգացումները լավ հասկանալով և հավատարիմ մնալով իր երաժշտական նախասիրություններին, Հարութն իր երգացանկում ներառում էր հիմնականում տոհմիկ ազգային ժողովրդական ստեղծագործություններ։ Նրա կատարմամբ ամենուր թնդում էր Անդրանիկ Փաշա, Սասունի Օրորը, Մշո Աղջիկ և նման երգեր, բայց ամենամեծ հաջողության հասավ Ռեքվիեմ ալբոմով, որը կազմված էր տաղանդավոր բանաստեղծ, երաժիշտ և երգիչ Արթուր Մեսչյանի երգերից։ 1988 թվականի դժվարին և ոգեղեն օրերին եկավ Երևան և Հրազդան մարզադաշտում մի մեծ համերգ տվեց, առնելով հայրենիքի կարոտը և իր որդիական պարտքը տալով իրեն կարոտած ժողովրդին։ 1996 թվականին հայ հեղինակային երգի մեծ վարպետ Ռուբեն Հախվերդյանի հետ թողարկեց երգը նաև Աղոթքի ալբոմը, իսկ առհասարակ Հարութ Փամբուկչյանը թողարկել է շուրջ 30 ձայնասկավարակ։ Եվ այսօր էլ Հարութը բեմում է աշխարհի բոլոր հայաբնակ վայրերում, այսօր էլ իր երգերը հնչեցնում է որպես աղոթք, այսօր էլ արժանանում է արտիստի համար ամենակարևոր գնահատականին՝ մարդկանց երախտագիտությանն ու ծափերին։ Բայց Հարութը որքան էլ որպես ինքնասփոփանք ասի, որ մանկության ընկերներից շատերը Լոս Անջելեսում են և կարծես թե Նոր Արեշի կարոտը նրանցից առնում է, միևնույն է, իր սիրտն այստեղ է, իր Երևանում, իր իսկական Նոր Արեշի հարազատ թաղերում, իր իսկական հայրենիքում։ Լոս Անջելեսի հետ ինձ կապում են իմ հիշողությունները։ Կնոջս այնտեղ կորցրի, հարազատներից մի մասն այնտեղ է թաղված։ Չգիտեմ, թե ժամանակի ընթացքում կյանքն իմ առջև ինչ կբերի, կգամ թե չեմ գա, բայց Երևանը մնում է իմ քաղաքը, որը շատ եմ սիրում, ասում է Հարութ Փամբուկչյանը։ Եղեռնի հուշակոթողը կառուցելուց հետո ձախ Հարութը ապրիլի 24-ին իր դասընկերներին կոչ է արել գնալ ցիցեռնակաբերդ և ծաղիկներ դնել։ Վերադառնալուն պես դպրոցի ղեկավարությունը մեծ աղմուկ է բարձրացրել, փորձել են հեռացնել դպրոցից, բայց երաժշտական ունակությունների համար վերջին պահին խնայել են։ Հարութը հիշում է, թե ինչպես իր հայրենադարձ ծնողները ամեն ապրիլի 24-ին սենյակի մի անկյունում մոմ էին վառում։ Խոսք Սիլվա Կապուտիկյանի երաժշտությունը Լևոն Սևանի, «Թե աչքերս քեզ որոնեն»։ Երգում է Զարուհի Բաբայան։ Shushin' John.
Նկարիչ երաժիշտ Աշոտ Թադևոսյան։ Ես շատ ուրախ եմ, որ այսօր գտնվում եմ այստեղ այս հրաշալի դահլիճում, հրաշալի մարդկանց, հրաշալի երաժիշտների հետ, իմ հին լավ ընկերների, ու գտնվում եմ երկու լեգենդի մեջտեղը, սակյանքս տառապում եմ։ Բայց 45 տարվա մեր լավ ընկերներն են, ու շատ սիրում ու հարգում ենք իրար մինչև այսօր։ Կամ մի մարդ, ով երբևէ չհիշի իրեն 20 տարեկան հասակում, միակ բանը, որ իսկապես հետ չես բերի։ Երբ այս երգը երգում էր, հարութը մարդկանց թվում էր, թե ոչ թե նա, այլ հենց իրենք են երգում, որովհետև այնքան բնական ու մարդկային էր նրա կատարումը։ Այս երգը հնչում է բոլոր նրանց համար, ովքեր այլևս չեն լինի 20 տարեկան։ Երգում է Սոնա Ռուբենյանը։ Ու ես հիշում եմ,
մեր մանկության, անհատնում գանձը բարության, առաջին սեր, որ երբեք չի կրկնվի, կարապի երկ, որ երկվում է, Կենթանի լեգենդ Հարութ Փամբուկչյան։ Նախ շնորհակալ եմ այստեղ լինելուս համար ձեզանից բոլորից եւ գիտեք ինչ առաջին հերթին ձեզ իմ սիրելի ժողովուրդ, որ 38 տարիներ շարունակ կապված եք մնացել իմ երկին, գնահատել եք իմ տարիների այս կրտնաջան աշխատանքը եւ միևնույն ժամանակ երկերկոց իմ ամենա ինձ իմ սրտին ամենահարազատ ամենասիրելի հաղորդումներից մեկն է, ամեն ինչ ճիշտ, ոչ մի շռալություն, ավելորդ շռալություններ չկա որևէ մի երկի հանդեպ, ինչքան որ երկում է, այդքան էլ ծափարում է դրան, որ ես ուզում եմ բոլորդ միա ծափարենք երկերկոցին, ժողովուրդ ջան։ Ես այսօր այստեղ տեսա
կատարումների մի ձև, տարբեր մի ձև, որ հարդ հասկացողությունից շատ հեռու է, շատ հեռու և շատ թույլ տվեք ասեմ, երևի ես այդ կան տարի առաջ այդ երկերը որ զանագրելի, երևի ես չկարողանայի այս ձևի մտածել, որ հիմա ինչպես են երկում մեր երկիչ երկյունները, ես մինչով հոգուս խորքը զգացված եմ, որ այս իմ երկերի վրա տարիները, որ ես երկեր եմ, մարդիկ իրենց ժամանակն են դնում, ուժ են դնում, սովորում են ճիշտ կատարել երկը, ինչ-որ մի բան էլ, հարյուրից մի քիչ էլ ավելի լավ է ժողովուրդ ջան։ Երեխե ջան, ապրեք բոլորդ, Ռազմիկ ջան։ Հարութ Փամբուկյանի երկերը ձեռքից ձեռք էին անցնում։ Ավակ սերնդի մարդիկ կհաստատեն, որ հին սովետական մագնիտոֆոններով մարդիկ լսում էին նրա երկերը և իրար փոխանցում։ Նրա ձայնն ու ընտրած երկերի բովանդակությունը թարմոթ էին հատկապես երիտասարդների համար։ Այն, ինչ պաշտոնապես այնքան էլ չէր քարոզվում, ասվում էր նրա երկերում։ Կերտվում էր մայրաքաղաքային երկի յուրօրինակ ավանդույթ։ Վկան օրինակ Նորայ Ժամհարյանի այս երգը, որը հատուկ հուզականությամբ լսում են նրանք, ովքեր արդեն 50-ից անց են։ 50 տարի մեզ հետ Արամենը։ Երկելով ընջեցնում էր ու չզգալով տարեց տարի ինձ խաբելով ծերացնում էր բայց ու մանաց ինձ համար էլ այս աշխարում մի թիթերի կյանք չմնաց կիսատ գործս որդուս թողի բացատրելու ժամ չմնաց ինձ համար էլ այս աշխարում
զանգ չմնաց, գիսատ գործս որդուս թողի, բացատրելու ժամ չմնաց. Հիսուն տարին կոտրեց գուրս, սև մազերս թափեց գուրս, ձերությունս չոքեց դուրս, էլ ես ումից առնեց Արտավազ Դեղոյան, այս սերունդը նույն ավելի ոգևորությամբ է ընդունում Հարութին։ Նույնիսկ կատակով ասում եմ, այ ընկեր ջան, սառնարանի դուռը բացում եմ, քո ձայնն է գալիս, հարթուկը միացնում եմ, քո ձայնն է գալիս, այսինքն ժողովուրդը ավելի է սիրում, քան ժամանակին, հո համաձայն ես այդ բանը։ Ես ավելացնեմ, Ժողովյան, ես հրայր 6-4-5 տարի առաջ կարձեմ ուսանողական տոնակատարություններ և համալիրում համերգ ունեցանք, գիտեք երիշները միշտ նայում են սենց, ինչքան մարդ ա եկել, ով ա եկել, սենց նայցի վարակույրի անանքից տեսնեմ 18-ից 20, 21, 22 տարի, ասի ես ես երեխեք համարի, ինչ պտի երկյան, որ ես երեխեք ծապծապաղ են, վախ է ընգավ մեջ ես մի անգամից, բայց խաչը սանեցի, բարձրածապ եմ, և առաջի երկը, որ երկեցի ու բացվում է առավոտը, և այդ երեխեքը սկսան չարունակել այդ երկի մինչև էր չասի, «Յա, սրանք իմ երեխեքն են»։ Ասում եմ, ուրեմն տան մեջ, այդ երկերը, որ ես ձայնագրել եմ, Ժողովուրդ ջան, դեռ այդ երեխեքը դեռ ծնված չեն եղել, ծնված չեն եղել, ու տան մեջ միասին, ուրեմն տանիքի մեջ այդ երկերը լսելով տապարում է, և ես մնացել եմ տարիքով ավելի մեծ, բայց մնացել եմ նորից այդ ջահել ես սերունդի երկիչը, ես կարամացնեմ, Ժողովուրդ ջան, բոլորդ նկատել եք, թե ինչ գեղեցիկ սերունդ ունենք, ինչքան գեղեցիկ են իմա մեր աղշկերքը, մեր երտասարդյունը, մեր ջահելները, ճաշակը, հակնվածքը, քայլուձևը, նիստուկածը, այ ես ձեր ծավտանեմ ես։ Հարութի երաժշտական նախասիրություններն էին ռոքնռոլը, ժողովրդական երգերը, շանսոնները։ Նրան իր ընկերների հետ հրավիրեցին Կոմիտասում գտնվող Պրագա ռեստորան, հետո սկսվեցին ռեստորանային տուր ու դմփոցները, որովհետև շատ հաճախորդներ շաբաշներ շախտալով 15 անգամ նույն երգել էին տալիս, բայց Հարութը հնազանդ տղաներից չէր, բռունցքներով կռվի էր բռնվում նրանց հետ, հսկայական փողերը թողնում դուրս էր գալիս։ Հիմա եկա ասեմ քեզ, երգում է Սիլվա Հակոբյանը։
Ինչի մասին էլ երգեր Հարութը, միևնույնն է, կամա թե ակամա երգում էր սիրո մասին, սերը հորդում է նրա երգեցողության ելևէջներից, մեզ ավելի բարի ու պայծառ դարձնում, հիշեցնում մեզ, մեզ համար նվիրական այն օրը, այն ծառուղին, որտեղ ամեն ինչ տեղի էր ունենում առաջին անգամ, հիշում եք այս երգը, «Սիրում եմ քեզ»։ Երգում է Սոնա Շահգելդյան։ Սիրում եմ քեզ, մոռացել ես, սպասեցի ես քո ճամփին, անցավ կյանքս, երազներս անցավ գնաց, սերս մնաց, սիրում եմ քեզ, մոռացել ես, Cause
հիշում եմ քեզ ժամանակն է համբույրներով քո աչերով ինձ այրեցիր սիրում էի հոգուս վրա վերք թողեցիր հիշում եմ քեզ Հոգուս վրա վերք թողեցիր, սիրում եմ քեզ։ Գնա, գնա ուրիշին դու հավատա, գնա, էլ քեզ չեմ մոռանա, ափսոս կյանքս անցավ գնա։ Հարութը միշտ հիշում է, ինչպես էր օպերայի բակի նստարաններին նստում սիրած աղջկա հետ և երազում ապագայի մասին, իր համար բացվող նոր առավոտների մասին։ Նա այսօր էլ լավատես մարդ է, մանավանդ ոգևորվում է Հայաստանի նոր սերնդով, առաջադեմ ջահելներով, ինչպես ինքն է ասում, տաղանդավոր երեխեքով և առհասարակ հույսը երբեք չի կորցնում։ Միաժամանակ ցավով նկատում է, որ նրանց մի քիչ պակասում են գիտելիքները։ Հարցազրույցներից մեկում ահա թե ինչ է ասել. «Ես ասում եմ կարդացեք, շատ կարդացեք»։ Ինձ ասում են կարդալն ինչ կապ ունի երկելու հետ։ Ասում եմ, երբ կարդում ես, նախ հոգիդ է հարստանում, հետո այդ երկն արդեն ուրիշ կերպ ես հասկանում, հետևաբար ուրիշ կերպ էլ երկում ես։ Լսում են, մտածում են, հասկանում են, որ ասածիս մեջ դրամաբանություն կա։ Ես ինքս 55 տարի է երգում եմ, բայց զգում եմ, որ դեռ սովորելու բան ունեմ։ Երբ Հարութին հարցնում են, իսկ երբևէ հոգնում ես, ասում է, ինչպես կարելի է հոգնել այսպիսի ժողովրդի առաջ։ Ես իմ հոգնությունը չեմ զգում։ Երբ ես իմ ժողովրդի կողմից հետադարձ էներգիան զգում եմ, չեմ հոգնում։ Հակառակը, ամեն կերպ ուրախանում եմ, նոր լիցք ստանում ժողովրդից։ Որտեղ որ հայություն է, ուրիշ ձևով հնարավոր չէ։ Մարդիկ ժամանակին երկելով կռվի են գնացել։ Ոչ մի երևույթ, արվեստի ոչ մի երևույթ այդքան ուժ չունի, ինչքան երգը։ Բայց որ երգի միջոցով երգողն է այդպես արտահայտվում, ես պատկերացնում եմ, ինչքան ուժ ես տալիս մարդկանց։ Ժողովուրդն այդպես է զգում, որ իր երգիչն իր հետ է։ Ես բեմից խաբել չեմ սիրում։ Ժողովրդին եթե բեմից խաբես, ժողովուրդը կզգա, անպայման կզգա։ Մեկ անգամ կլսի քեզ, երկրորդ անգամ և երրորդ անգամ էլ չի գա քո համերգին։ Ես չեմ խաբում, մինչև վերջ անկեղծ եմ։ Ես ամեն շաբաթ մի տեղ երգում եմ։ Ես հայերեն եմ երգում արդեն 40 տարի, և դա իմ կյանքն է, իմ ամեն ինչն է։ Մեր ժողովուրդն է, կապ չունի հայրենիքում, Փարիզում, թե ուրիշտեղ։ Հաճախ չէ, որ այստեղ եմ լինում, բայց այստեղ ավելի ոգով եմ երգում։ Ես ժողովրդից վերցրածն եմ տալիս ժողովրդին, այս ժողովուրդն է ինձ հարուստ ծարքել։ Հեսա ձախորութը միատ ձախ ձերում եմ լինում ագի։
ես այսօր թողնում եմ քեզ իմ սերդին, իմ սերդին այսօր մի նոր գրք է ավելանում, ու իմ սերը բաղվաճուղի ճուղին աման օրվում է աշտանքամուծ, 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 ու քամի քամի ով իմ սերն ավելցավի, հետո ամբուրիր բնոգված կերը ծարի, ես ունեմ տղա, նա ինձ տիրություն անում, ես տարիքով մեծ եմ, բայց մնում եմ երեխա, ուզում եմ մեկն ինձ տիրություն անում, և ուրախ եմ, որ այդ մեկը իմ որդին է, ուզում եմ նրան ամուսնացնել, որ աղջիկ ունենա, անունը կնոջս, Ռուզիկիս անունը դնեմ, այդպես նա նորից կապրի, ահա թե ինչպիսին է Հարութ Փամբուկչյանը, հավերժ ջահելության խորհրդանիշ ընդամենը 65-ամյա արտիստը, միշտ տաղանդավոր մեր սիրելի ձախ Հարութը։ Ես այսօր թողնում եմ քեզ իմ սերը, իմ աղջիկ այսօր մի նոր գրք է ավելանում, ու իմ սերը բաղվաճուղի ճուղին աման օրվում է աշտանքամուծ, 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 օհ քամի քամի պոկիր իմ սերն անցավի, հետո ամբրի բնոգված կերը ծարի, թմեկը ծավ ճապճարի, ծարին թող ծավ ճապճարի, շատ երկար դու չեկար, անվերադար մի ճանապարհի վրա դու հանցար, անդարման մի վերք թողիր իմ սրտում, սպասեցի քեզ շատ երկար դու չեկար, thank you.
Վարպետ, երբեք ձեր տարիները թող չանցնեն, ու չեն էլ անցնի։ Լսենք Հարութի այս կատարումը, այն իր ոճով ու բնույթով յուրատեսակ նոր շերտ է բացում տաղանդավոր արտիստի երգացանկում, նորովի բացահայտում այս արտիստի կերպարը։ Լսենք My Life, Ձախ Հարութ։ Համոշահյանի բարերով և Նարեկ Դուրյանի երաժշտությամբ այս երգը ներկայացնում եմ ձեզ։ Ուզեցիր, որ ես քեզ տիրություն անեմ, ու ես անտեր մնամ։ Ամեն ինչ տանեմ, տեղը ոչինչ չառնեմ, ու քեզ ընկեր մնամ։ Դու իմ արևն առար, և ուզեցիր շնորհակալ լինեմ։ Ես անարեմ մնամ, բայց քո բախտի համար արևագալ լինեմ։ Դու ուզեցիր, որ ես քեզ թողնեմ գնամ, բայց եվ քոնը լինեմ։ Արցունքի մեջ մնամ, ուսեքի մեջ մնամ, եվ քո տունը լինեմ։ Ոչ կարգին քնել եմ աշխարում, ոչ կարգին արդուն եմ մնացել, ոչ տուն եմ ունեցել մի կարգին, ոչ կարգին անտուն եմ մնացել, սրտիս պես վարվել եմ անկրակ, արվելով տրվել եմ բոլորին, և սակայն սրտիս պես աշխարում, ախ բոլորից հակուն եմ մենացել։ Գուշակեցեք խնդրեմ մարգարանը, հիմա ես ձեր ճորտը լինեմ, թե մինչև երբ պիտի իմ տան մեր միակ ավելորդը լինեմ։ Ուզեցիր, որ ես փոխվեմ հազար անգամ, բայց եմ հինը մնամ։ Քեզ ուրիշին տվիր, և չուզեցիր անգամ, որ ես իմը մնամ։ Դու ուզեցիր, որ ինձ քո մեղքերով չափեմ, ու մեղքի տակ մնամ, քո մեղքերի վրա իմ աչքերը փակեմ, և անգիտակ մնամ։ Դու իմ արևն առար, և ուզեցիր, որ ես շնորհակալ լինեմ։ Ես անարևն մնամ, բայց քո բախտի համար արևագալ լինեմ։
ոչ կարքին քնել եմ աշխարհում, ոչ կարքին արթուն եմ մնացել, ոչ տուն եմ ունեցել մի կարքին, ոչ էլ կարքին անտուն եմ մնացել. Սրտիս պես վարվել եմ անկրակ, արվելով տրվել եմ բոլորին, և սակայն սրտիս պես աշխարհում բոլորից թաքուն եմ մնացել. Գուշակեցեք խնդրեմ հիմա մարգարեներ, հիմա ես ձեր ճորտը լինեմ, թե մինչև երբ պիտի իմ տան մեջ միակ ավելորդը լինեմ. Ոչ կարգին քնել եմ աշխարհում, ոչ կարգին արդուն եմ մնացել, ոչ տուն եմ ունեցել ես մի կարգին, ոչ էլ կարգին անտուն եմ մնացել. Ինձ հանգիստ թողեք մարդիկ, ես մարդ եմ ու արտիստ, ես եմ ամենից հարուստն այս աշխարհում, ես եմ տերը այս պարզ գիշերի, այս լուսնի, այս աստղերի, այս կյանքի ու իմ բախտի. Դե ուշակեցեք մարգարանե, ես ձեր ճորտը լինեմ, թե մինչև երբ իմ տան մեջ միակ ավելորդը լինեմ. Աշնան պեշերիտ էտ խաղում, և անձ դրև նգարնան, որ դեմ գիս եմ աղում, երբ սիրում սից, դա արևն է այրող, թապանցում աշկիստակ, ու զեպյուրն է ժոյով, իր շնչով մեղ մուտակ, երբ սիրում սից. Դա եվ այս է եվ այն, անսկիզ ու անբերջ ու հազար ու մի բան, որ լծվում է իմ մեջ և խլում իմ ուժերը, երբ սիրում ես ինձ, դա կոչիշն եմ արողում ես սիրում անկողում, որ տալիս է ինձ դող աչքերիս մեջ լծնում, կմ շանքի արձումները, երբ սիրում ես ինձ. Դա դժոխն է մեր դեմ դիվային խաղերով, և երկինք ու եդեմ դարված աստո ձերքով, և սիրում սից. Դա լույսի մեջ մթան բերգրանք նվարվով, և պրպուրն ովկյանի մատներիտ մեջ հալվով, երբ սիրում սից. Դա մարմին սկրկոտ, քո ձերքով խմարված, քո մարմին ատքան մոտ հեվասվար ու կամված, ու մեր մեղն կրգվանքներ,
բան է ճանում Տրդունչները անուշ, որ մերնում են դարնում Մեր վերջին կարոտները Երբ սիրում ես ինձ Երբ սիրում ես ինձ Երբ սիրում ես ինձ Դու ինձ Հավակները հիշեցին երիտասարդները, եթե չգիտեին իմացան։ Կարևորն այն է, որ այսօր մենք ներքուստ հարստացանք, ավելի բարի դարձանք, երկեցողության ճաշակ ու բնական զգացմունքներ տեսանք։ Հարութ Փամբուկյանը մեզ նվիրեց այս օրը, մենք էլ փորձեցինք իրեն նվիրել մեր հարգանքն ու սերը, իր մարդկային կերպարին, իր երկաթ ստեղծագործություններից հորդող տաք ու մարդկային ասելիքին։ Մեզ դիտում են նաև Սփյուռքում, որտեղ միշտ էլ սպասված մարդ է մեր հաղորդման հերոսը։ Եվ ինչ լավ է, որ նրա ներկայությամբ և նրա երգացանկի երգերով մենք զարդարեցինք այս օրը, օր, որ հաստատապես ավելի մեծ ժամանակի արժեք ունի։ Եթերում Երգեր Քոցներ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Հարութ Փամբուկյանի հետ։ Շնորհավոր ծնունդդ, մեր սիրելի բարեկամ, կեցցե հայ երգը, կհանդիպենք։